պետությունը վերջին տարիներին նշանակալիորեն ավելացրել է իր գույքի կառավարման արդյունավետությունը, ինչի արդյունքում ստացվել է աննախադեպ եկամուտ։ Եթե 2017 թվականին պետգույքի կառավարումից ներառյալ վարձակալությունը եւ օտարումը բյուջեի մտել 1 միլիարդ 507 միլիոն դրամ, այս տարվա միայն 9 ամսում ցուցանիշը 12 միլիարդ 708 միլիոն է եւ կանխատեսում է, որ տարեվերջում այն կհասնի 18 միլիարդ դրամի։ Նպաստել է իհարկե տնտեսական ակտիվությունը երկրում ընդհանուր գույքի նկատմամբ բարձր պահանջարկը, շուկայում գների որոշակի աճը եւ կարևոր պայման ես համարում եմ եկամուտների աճի պետական գույքի ոլորտում թափանցիկության, մրցույթների եւ աճուրների հրապարակայնության մակարդակի էական բարձրացումը, գործընթացների ավելի հրապարակային դարձնելը, աճուրդային եւ մրցութային գործընթացների արդյունքում գույքի գնորդների կողմից հնարավոր շուկայական եւ նույնիսկ շուկայականից բարձր արժեքներով առաջարկներ ստանալ։ Արնակ Ավետիսյանը մանրամասնում է, կան դեպքեր, երբ գույքը մրցակցային գործընթացի արդյունքում օտարվում է ավելի բարձր գնով, ինչը հրապարակայնության, թափանցիկության եւ մրցակցային միջավայրի արդյունքի համարում։ Եթե երկրի տնտեսության մասին պատկերացում են կազմում տնտեսական ակտիվության ցուցանիշի միջոցով, ապա պետգույքի վերաբերյալ պատկերացում կազմելու համար կարևոր է հասկանալ դրա տիրապետումից եւ օգտագործումից ստացված եկամուտները։ Նման տեսակետ է հայտնում տնտեսագետ Աշոտ Մարկոսյանը։ Բնականաբար, ինչքան մեծ է այդ ցուցանիշը, ինչքան բարձր է ցուցանիշը, այնքան նշանակում է լավ է օգտագործում պետական գույքը, ցա մեկ, եւ երկրորդը պետք է մեկ նաեւ նկատի ունենանք, որ ցանկացած պետությունում, այդ թվում նաեւ մեր երկրում, պետությունը հանդես է գալիս ոչ միայն սեփականատիրոջ կարգավիճակով, այլ նաեւ այդ գույքի օպերատիվ կառավարման հնարավորություններով։ Ըստ կոմիտեի նախագահի, պետգույքի կառավարման ոլորտում գլխավոր արդյունքը եկամուտների աճն է, սակայն այս աճի պայմաններում դեռևս պետության ստացած եկամուտը համեմատաբար ցածր է։ Միայն վերջին 2 տարվա ընթացքում պետական գույքի օտարման ու մասնավորեցման գործարքներով գնորդները ստանձնել են շուրջ 120 միլիարդ դրամի ներդրումային պարտավորություններ։ Այդպիսի ներդրումներից մեկն էլ մրցույթով Օրբելի 23 հասցեում գտնվող գույքի օտարումն է եղել։ Հաղթող ընկերության օպերացիոն տնօրենը նշում է, իրենց առաջարկը ամենաբարձրն էր։ Մրցույթ էր, ոչ թե աճուր, դրա համար նախատեսվում էր, գնահատվում էր ոչ միայն առաջարկվող գինը, այլ նաև ներդրման չափը, մեր կողմից թե առաջարկվող գինն էր ամենաբարձրը, թե առաջարկվող ներդրումը իապես ավելի բարձր էր, եթե չեմ սխալվում, իհարկե դա եղել է 2 տարի առաջ, բայց 17 միլիոն դոլարից ավել գումար, իսկ ներդրման չափը 170 միլիոն դոլարներ գերազանցում, բայց հիմնական գաղտնիքը ներդրման մեծ ծավալի հենց դրանում է, որ այնտեղ ստեղծվում է ոչ թե ուղղակի ինչ-որ բնակելի սեկտոր, այլ բազմաֆունկցիոնալ էկոհամակարգը, որը նախատեսում է շատ ու շատ գույքերի տեսակներ, ամբողջական ինքնաբավ թաղամաս։ Իսկ ապագայում կառուցվելիք բազմաֆունկցիոնալ համալիրն ունենալու է ոչ միայն գրասենյակներ, այլև առողջապահական, կրթական, ժամանցային կենտրոններ։ Լևոն Կասպարովը նշում է, պետության հետ գործակցության առաջին փորձն էր սա։ Մասնավորի հետ կանխատեսելիությունը եւ ռիսկերը շատ են այդ գործարքի ձևավորման, բանակցությունների եւ ավարտելու հետ կապված։ Իսկ պետական գնումը, քանի որ ինքը իրականացում է այդ ընթացակարգի, որին կարելի է նախորոք ծանոթանալ, դա ավելի կանխատեսելի է դարձնում գործընթացը եւ համակարգված։ Այժմ նախագծման փուլում են գտնվում, որի վրա աշխատում են միջազգային խոշոր ընկերություններ, բայց ինովացիաները դրանով չեն ավարտվում, նաեւ կառավարման ու մեթոդաբանության հետ կապված իապես նոր մոտեցում ենք կիրառելու, որը տալու է էական արագություն, եւ այսպիսով 26 թվականի ավարտին արդեն կունենանք ավարտված համալիրը։ Այս պահին պետությունը ունի 80 գույք օտարման համար եւ վարձակալության է տվել եւս 500 գույք։ Եթե 2017 թվականին վարձակալությունից ստացված տարեկան եկամուտը 230 միլիոն դրամ էր, ըստ կանխատեսումների այս տարի այն կհասնի շուրջ 700 միլիոնի։ Կոմիտեի նախագահի խոսքով հաջորդ նպատակը 1 միլիարդ դրամի շեմը հատելն է։ Այս ուղղությամբ ամենամեծ գործարքը եղել է ԱՕՔՍ-ի շենքի վարձակալությունը, որի պայմանագիրը վերջերս է կնքվել, ամսական 16.2 միլիոն դրամի դիմաց։ Կառավարությունը նաեւ վաճնեմաս ունի Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատում, որը գտնվում է պետգույքի կառավարման կոմիտեի հաշվեկշռում։ Այնուամենայնիվ, այստեղի ստացված շահաբաժինը պետությունը չի վերցրել, այլ որոշել է ներդնել կազմակերպության արդիականացման նպատակով։ Տարիներ շարունակ կազմակերպության կառավարումը իրականացվել է այնպիսի մեթոդներով, որոնք հնարավորություն էին ընձեռում սեփականատերերին եւ կառավարողներին հնարավորինս մաքսիմալ օգուտներ քամել, այսպես ասած, կազմակերպությունից, միջոցներ քամել կազմակերպությունից։ Դա իհարկե նաեւ պայմանավորված ա եղել սեփականության
ձեռբերման բնույթով եւ տեսակով եւ հնարավոր հետագա մտավախություններով վերջին տարիներին մենք բնականաբար տեսել ենք անհրաժեշտությունը կազմակերպություն ներդրումներ իրականացնելու, արդիականացնելու եւ պետական հարստությունը, այսպես ասած, կարողանալու նաեւ օգտագործել հետագայի համար, այսինքն իրենդարձնել կայուն եւ մշտաժամկետ եկամուտների ստացման հնարավորություն մեր եւ իհարկե նաեւ արդեն ապագա սերունդների համար։ Տնտեսագետի կարծիքը եւս այն է, որ պետությունը որպես բաժնետեր պետք է նաեւ վերաներդրումներ անի եւ ոչ թե միայն շահույթի մասին մտածի։ Ինքը պետությունը եւս վստահում է իր երկրի ներդրումային եւ ձեռնարկատիրական միջավայրին եւ ցույց է տալիս, որ ներդրումները կարելի է ոչ թե դուրս հանել, այլ դրանք օգտագործել նույն որոշակի ձեռնարկություններում պետական սեփականությունը ավելի արդյունավետ դարձնելու տեսանկյունից։ Պետությունը ունենալով եւ արձակալության տալով իր տարածքները միաժամանակ որոշ գերատեսչությունների համար տարածքներ է վարձակալում։ Սակայն վերջին տարիներին կրճատվել է պետության վարձած գույքի համար տրամադրվող գումարը։ 2023 թվականին այն կազմել է 563 միլիոն դրամ, իսկ 2024-ին կանխատեսվում է, որ կհասնի 492 միլիոնի։ Պետգույքի կոմիտեն բոլոր խոշոր վարձակալներին տրամադրել է տարածքներ, որտեղ ներկայումս ընթանում են վերանորոգման եւ պետական մարմինների համար նոր շենքերի կառուցման աշխատանքներ։ Այս գործընթացի արդյունքում ակնկալվում է, որ պետական մարմինների վարձակալության ծախսերը կնվազեն հասնելով մոտ 120 միլիոն դրամի։ Իրականում ծավալները բավականին նվազել են։ Մենք ակտիվ աշխատում ենք բոլորեն պետական մարմինների հետ, ովքեր վարձակալում են տարածքներ մասնավոր կազմակերպություններից, եւ գրեթե 60% կրճատում կունենանք այն դեպքում, երբ որ բոլոր այն մարմիններն ու մենք գույք ենք տրամադրել այդ տարածքներ ազատելու նպատակով, տեղափոխվեն, այսինքն վերանորոգման, կառուցապատման աշխատանքները ավարտելուց տեղափոխվեն այդ համապատասխան տարածքներ։ Այս ուղղությամբ մենք նվազագույնի ենք հասցնում պետական մարմինների կողմից տարածքի վարձակալության երևույթը։ Պետությունը հավելում է, որ նաև օրենսդրական կարգավորումներ են մտցվել, ըստ որոնց գերատեսչությունները պարտավոր են դիմել կոմիտե և համոզվել, որ չկա պետական տարածք, որն ի վիճակի է բավարարել իրենց կոնկրետ գործառույթի իրականացման պահանջները։ Եթե առաջարկված տարածքներն ընդունելի չլինեն, հիմք պետք է ներկայացնեն, և միայն այդ դեպքում նրանք կունենան հնարավորություն վարձակալել այլ տարածքներ։ Նիկոլայ Ավետիսյան, Դավիթ Մաճկալյան, Սեյրան Անտոնյան, Արամ Հարությունյան և Դավիթ Դանիելյան, Կիրակնորյալ ուրեր։